Հանրապետության մարզադաշտ տապող հազարավոր երկրպագուներ, անզիջում պայքար ու էմոցիաներ։ Նոյեմբերի 13-ին տեղի ունեցավ Հայաստան-Հունգարիա ֆուտբոլային հանդիպումը։ Զուգահեռ իրականությունում, ինչպես ցանկացած հանրային միջոցառման ժամանակ, ներքին գործերի նախարարության, ոստիկանության գվարդիան, համայնքային քրեական ոստիկանությունները եւ պարեկային ծառայությունը հասարակական կարգի պահպանություն էին իրականացնում, ապահովելով միջոցառման բնականon ու անվտանգ ընթացքը։ Մեր աշխատանքը սկսում է ոչ թե ֆուտբոլի պահին, այլ դրան նախորդող օրերի ընթացքում, մասնավորապես մենք Ինտերպոլի մեր գործընկերների միջոցով կապ ենք հաստատում հյուրընկալվող երկրի իրավապահ մարմինների հետ, որոշակի ճշգրտումներ ենք անում, որպեսզի կարողանանք ավելի ճիշտ կազմակերպենք անվտանգային մեր միջոցառումները, հասարակական կարգի պահպանությունը եւ հանրային անվտանգությունը։ Էդգար Պետրոսյանի խոսքով իրազեկման նպատակով նախապես հանդիպել են Հունգարիայի դիվանագիտական ներկայացուցիչների հետ, այցելել մարզադաշտ, կատարել տեղատեսություն։ Մինչև մարզադաշտ քաղաքացիների մուտք գործելը նաև համապատասխան ստուգումներ են իրականացում ծառայողական շների միջոցով, դա լրացուցիչ անվտանգության միջոց է, որպեսզի կարողանանք նաև բոլոր առումներով մեր սիրելի քաղաքացիների անվտանգությունը ապահովենք։ Ոստիկանության գվարդիայի հասարակական կարգի պահպանության եւ հասարակական անվտանգության ապահովման վարչության պետն ընդգծում է, որ գվարդիայի ծառայողները պատշաճ ապահովել են արտերկրից ժամանած հունգարացի երկրպագուների անվտանգ ու անխոչնդոտ երթը դեպի մարզադաշտ։ Գերազանց ծառայություն են իրականացնում ոստիկանները, նրանց ներկայությունը շատ կարևոր է։ Իսկ փրկարար ծառայությունը տեղում իրականացնում էր հերթապահություն, հնարավոր դեպք պատահարները բացառելու համար։ Հրդեհաշիժման աշխատանքների կարիք լինի, մասնակցենք։ Եթե անհրաժեշտություն լինի, եթե տարհանման աշխատանքներ կատարել, նաև պատրաստ ենք դրանք իրականացնել։ Ամբողջ անձնակազմով գույք տեխնիկայով լրիվ պատրաստ ենք։ Հասարակական կարգի պահպանման ու անվտանգության ապահովման պատասխանատու հանձնառությամբ ներքին գործերի նախարարության ենթակա ծառայությունները շարունակելու են կատարել իրենց մասնագիտական պարտականությունները։